Նիկոլ Փաշինյանի ամանորյա ուղերձը դիտելու եք։ Այո, դիտելու եմ, նա մեր ընտրված նախագահն է։ Վարչապետն է։ Հա, մեր վարչապետն է։ Առաջի անգամ առանց ընտրակաշառքի երկու անգամ ընտրվել է։ Ու սրանից հետո ինչ կլինի, չգիտեմ, բայց անպայման նայելու եմ։ Ու ինչքան ժուռնալիստները քիչ խոսան, ինչքան ընդդիմությունը քիչ խոսա, այնքան մեր երկիրը լավ կապրի։ Փաշինյանն էլ է ժուռնալիստ եղել ժամանակին, ինչ քիչ խոսեն։ Հա։ Ինքն էլ իր ժամանակին էր շատ խոսում, ինչի՞ քիչ խոսեն ժուռնալիստները։ Որովհետև կյանքը իրանք են վատացնում, ամբողջ աշխարհում։ Նիկոլ Փաշինյանը ժամանակին չէր վատացնում։ Պրինցեսա Դիանային էլ ժուռնալիստները սպանեցին։ Սովորի աղջիկ ջան։ Նիկոլ Փաշինյանն էլ է ժուռնալիստ։ Ինչ անենք ժուռնալիստը։ Ոչ բոլոր ժուռնալիստներն են։ Ժուռնալիստներից մենակ իրեն եք սիրում։ Հե՞։ Ժուռնալիստներից մենակ Նիկոլ Փաշինյանին եք սիրում։ Ոչ ոքի չէ, չեմ սիրում, ես սիրում եմ մենակ իմ կնկաս։ Հա, ես ինչ ես խոսում, աղջիկ ջան։ Ես հրամանատար եմ, աղջիկ ջան։ Ես Սովետական Միության ամենամեծ սամոլյոտների հրամանատարն եմ, ես կյանք եմ տեսել, կյանք եմ անցել։ 80 տարեկան մարդ եմ, նայում եմ, հետևում եմ, ուսումնասիրում եմ։ Ժուռնալիստները շատ են խոսում, շատ։ Կարծում եմ կդիտեք, որտեղ տան անդամները լսել են, ուրեմն բնականաբար մենք էլ կլսենք։ Դիտելու եմ։ Այո։ Չեմ անում։ Բայ մեռնի Նիկոլ Փաշինյան։ Անպայման։ Ինչ ակնկալիքով եք դիտելու։ Շատ լավ։ Ինքը շատ լավ վարչապետ է, շատ լավ։ Ես երբեք չեմ նայում։ Ինչու՞։ Չեմ սիրում իրեն։ Կարճ կոնկրետ։ Իրա ոչ մի ասածն էլ հիմք չեմ ընդունում։ Լուրջ ոչ մի բան չեմ ընդունում։ Որովհետև ես հիշում եմ 18 թվականը, երբ մեր ամբողջ ժողովուրդը ուրախ, փոքրից մինչև մեծահասակ ուրախանում էին, ու հիմա եմ տեսնում մեր ժողովրդին, որոնք շատ տխուր են, ոնց լսեմ իրան, ոնց հավատամ իր ասածներին։ Այնպես որ Աստված իրա հետ, լսելու ցանկություն ոչ ունեմ, ոչ էլ կունենամ երբևիցե։ Տո չէ, ինչ լսեմ։ Չէ, աղջիկ ջան, բայց անունը մի տուր։ Ինչու՞։ Անունը մի տուր, չեմ ուզում լսեմ այդ անունը։